ծանոթյաններ կասրած ծրագրերին, ոչ միայն նրա համար, որ ոչինչ սպասելիք չունի, հիասթափված է այդ կառավարությունից, վարկաբեկված է այդ կառավարությունը, այլ նաև ընդհանրապես կեղ ժողովրդավարների և վայ բարեփոխիչների պլեյադան ներկայացնող հանրապետական խունտայից բարձրացակ սպասելիք չունի. Եթե որ որոշ լրատվական միջոցներ այնպես են ուրջացրած ներկայացնում, թե իբր վարչապետ է ինքնուրույն սկսելու է նոր տնտեսական քաղաքականություն, կարծում եմ բացարձակ միամտությունը, նոր տնտեսական քաղաքականությունը սկսողը և գլխավոր ճարտարապետը հանրապետության նախագահ է, և այսօր երկրի և հասարակության գլխավոր միտքը, գլխավոր սպասումները նա է, թե արդյոք հանրապետական խունտայի դեմ առ դեմ կարող է սահմանավորվել և ձևավորվել նոր ընդդիմադիր ճամբար հանձինս պարլամենտական կվարցետի քարյակի, որոնք այսպես ասած հորջորջում են իբր ընդդիմություն իրենց ներկայացնելով, բայց դեռ ոչ ոք իր քաղաքական դիմանկարը հասարակությանը չի ներկայացրել, թե ինչով է ընդդիմություն և արդյոք որևէ սուբյեկտ այդ քարյակից համապատասխանում է ընդդիմությունը կատեգորիայի հատկանիշներին. Թռուցիկ հիշեցնեմ, որ ընդդիմությունը դա բուրժուական լիբերալ պետական մեքենայի անբաժանելի մասն է. Կա ընդդիմություն, կա բուրժուական պետական մեքենա, չկա ընդդիմություն, չկա բուրժուական պետական մեքենա. Ընդդիմությունը դա ազգի գաղափարական ռեզերվն է, գաղափարական գեներատորը։ Ջուրը բեր պարոն Հակոբյան։ Այսօր պարլամենտական քարյակում, որ այսօր մերժողական կեցվածք է ընդունել իշխանական ծրագրերի դեմ, ունի ալտերնատիվ ծրագիր կամ վերլուծություններ, թե ինչու է մերժում այդ ծրագիրը, այդ ծրագիրը կառավարության կողմից ներկայացրած ես համարում եմ խայտառակություն, անհետետություն, ծանոթ եք ծայրից ծայր, ծայրից ծայր, բայց եւ այնպես ընդդիմությունը նա է, ով ալտերնատիվ գաղափարական միտք ունի, չունեն։ Երկրորդը, ընդդիմությունը դա ազգի կադրային ռեզերվն է, մի նայեք այն կադրերին, որով համալրված են այդ չորս քարյակի անդամները, քարյակի կազմը, պարլամենտական կվարձետի, և ընդդիմությունը դա նա է, ով խարազանում է, հայտացում է պետական մեքենայի արատները, քերությունները, քննադատում և խարազանում է այդ արատները, որևէ մեկը բացի դաշնակներից լուրջ քննադատության ենթարկում է մի փոքրիկ դրվակ մեջ բերեմ բարգավաճի կամ հաճի ներկայացի ասացվածքից, երեկվա թարմ մտքից, որ խոր հիասթափություն առաջացրել հասարակության մեջ։ Մենք քաղաքական դաշտը սև ու սպիտակով չենք նկարում։ Խնդրեմ, մադամ Կուկուշկա, ներկայացրեք ծիածանի 7 բազմերան գույներով, բայց տվեք ձեր քաղաքական դիմանկարը, քննադատեք իշխանության արատավոր կողմերը, բացարձակ ոչ մի քննադատություն, կառավարական կեցվածք աշնանային նախագահական ընտրություններում այս կամ այն հարցի շուրջը սակարկություններ մտցնելու համար, բայց ընդդիմադիր դաշտում իրեն հայտարարել ընդդիմություն, հենց այնպես չունենալ ալտերնատիվ ծրագիր, եթե մերժում եք այդ ծրագիրը, ապա ի՞նչն եք դնում նրա տեղը,